Սաղմոս 90։ Ով Տեր, սերնդից սերունդ ապաստան ես մեզ համար։ Երբ դեռ սարերը չէին ծնվել և չէիր ստեղծել երկիրն ու աշխարհը, հավիտենությունից մինչև հավիտենություն դու ես Աստվածը։ Դու մարդուն փոշի ես դարձնում և ասում. «Նորից փոշի դարձեք, մարդկանց որդիներ», որովհետև 1000 տարին քեզ համար մեկ օրվա պես է, որ երեկ անցավ, և մի պահի պես է գիշերվա մեջ։ Դու նրանց հեղեղի պես քշում ես, և նրանք վերանում են, խոտի պես են, որ կանաչում է առավոտյան, առավոտյան կանաչում է ու անցնում, երեկոյան կտրվում է և չորանում։ Արդարև, մաշվեցինք քո բարկությունից և քո ցասումից խռովեցինք։ Մեր անօրենությունները դրեցիր քո առջև, մեր ծածուկ մեղքերը քո լույսի մեջ։ Արդարև, մեր բոլոր օրերը փչանում են քո բարկությունից, մեր տարիները անցկացնում ենք մի հառաչանքի պես։ Մեր տարիների օրերը 70 տարի են, և եթե զորությամբ 80 տարի էլ լինեն, նրանց լավագույն ժամանակը աշխատանք է ու ցավ, որովհետև նրանք շուտ անցնում են, և մենք թռչում ենք։ Ո՞վ գիտի քո բարկության զորությունը և քո ցասումը քեզանից վախի համեմատ։ Սովորեցրու մեզ, որ այնպես հաշվենք մեր օրերը, որ սրտով իմաստուն լինենք։ Դարձիր, Տեր, մինչև ե՞րբ, խղճա քո ծառաներին, քո ողորմությամբ կշտացրու մեզ առավոտից, որ ցնծանք և ուրախ լինենք մեր կյանքի բոլոր օրերին։ Ուրախացրու մեզ այն օրերի չափով, որ տրտմեցրիր մեզ, այն տարիների չափով, որ նեղություն տեսանք։ Թող քո ծառաների գործը երևա և քո փառքը նրանց որդիներին, և մեր Աստծու վայելչությունը թող լինի մեզ վրա, և մեր ձեռքերի գործերը հաստատիր մեզ համար, մեր ձեռքերի գործերը հաստատիր։